Շուշին ազատագրելով կոտրվեց ադրբեջանցիների մեջքը, իսկ ոգևորությունը հայկական ուժերին ավելի առաջ մղեց։ Շուշիի ազատագրման տոնին ընդառաջ Արցախի մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանակիր եւ արիության համար մեդալակիր Միքայել Անդրեասյանն այսպես բնութագրեց Շուշիի ազատագրման պատմական նշանակությունը։ Ես շատ եմ ասել, նույնիսկ կարող եմ կրկնել, դա մեր աշխատանքն է։ Եթե ուզում եք իմանալ, կրկնել աշխատանքը։ Դե մեր աշխատանքը մենք կատարեցինք գերազանց, ես համարում եմ մեր ավիացիան գերազանց կատարեց եւ շատ քիչ գոլուսներով դուրս եկան պատերազմից։ Լինելով օթաչու, Միքայել Անդրեասյանը անցել է Արցախյան ազատամարտն ամբողջությամբ։ Գործընկերներն հիշում են տարբեր դեպքեր, թե ինչպես է նավարվող ինքնաթիռը հասցրել միջև Վասկուղի եւ կարողացել վայրեջք կատարել։ Թռիչքից հետո գետնից կրակեցին ինքնաթիռին, վնասեցին շարժիչը, երկրորդը կիսավնասված, ու այդպես, քանի որ բարձր մակարդակի ժամանատար էր, կողքս որոշումն ընդունեց, գնանք Երևան նստենք, Լսիսյան չիշնենք։ Մեր ինքնաթիռի մեջ ահագին ժողովուրդ էր այդ օրը, եկանք Երևան, բարեհաջող նստեցինք։ Ես ականատես եմ, ինչպես փոցվեց Օթանավը, ինչպես էլ օդում այրվում, նույնը մեր հետ էր կատարվելու, ուղղակի մեր բախտը բերեց, մենք արդեն մի քիչ բարձր ենք գորացկափեցին, հենց ուղորթեցինք մինչև Սիսյան, ուզում էր ջերմուկ նստեր, հետո Աշոտը խորհուրդ տվեց, որ Սիսյան նստի, որտեղ ջերմուկը նորմալ սամալոտը չի կարող նստի։ Մարտին եւ մայիսին երկու անգամ հերոս օթաչուն ուղևորներով լի ինքնաթիռները կարողացել է իջեցնել առանց որևէ կորստի։ Զինակիցները հիշում են, թե ինչպես էին ռմբակոծություններից վառվում Շուշին, Ջանհասանը, այն կետերը, որոնցից խփում էին եւ Ասկերանի եւ Ստեփանակերտի ուղությամբ։ Ասում են, այդ կրակով իրենց սիրտը հովացավ։ Ինչպես նշեցին ազատամարտիկները, թեև իրենք ցանկություն են հայտնել մեկնել առաջնագից, սակայն ստացել են պատասխան՝ դեռևս անհրաժեշտություն չկա։ Հայկ Հովանեսյան, Տիգրան Բաբայան, Առաջին ալիք։